Բողոքելու համար մեր ազգը իսկականից մի հատ ա։ Հիմա նայում եմ, որտեղ խոսում են, որ գինու փառատոնը շատ տարածվում է Հայաստանում, Երևանում շատ-շատ ա լինում, մեր գինիները շատ հայտնի են, անցել են փառատոնները վրացական փառատոններին, մեր գինին ավելի ճանաչված է, շատ տուրիստներ են գալիս, որ ասեղ գցելու տեղ չկա։ Ու միանգամից բոլոր քոմենտները նեգատիվ են։ Վատ ա, ամեն ինչ վատ ա, ոչ մի բան, էդ հեչ լավ բան չի, տիպը որ այդ տենց փառատոնները հայտնի են դարձել, այդքան տուրիստներ ա գալիս, էդ վատ ա, оказывается։ Ու շատը ասում են, ասենք Սարյանի ապրող ժողովուրդների համար շատ դժվար ա, 3 օր փառատոն ա ու իրանք չեն կարողանում հանգիստ անցնեն այդ փողոցով։ Ժողովուրդ, օրինակ, ես էլ ապրում եմ այն փողոցում, որտեղից դուք բոլորդ ամեն տարի ապրիլի 24-ին գնում եք Ծիծեռնակաբերդ։ Մենք էլ այդ օրերը ոչ կարողանում ենք շարժվենք, ոչ մեքենա, ոչ մի բան, լրիվ պարալիզովն է մեր փողոցը։ Հետո ինչ։ Հիմա ինչ, ասենք եկեք Ծիծեռնակաբերդը ստեղից հանենք, դուք մեզ խանգարում եք։ Իսկ Արցախի պատերազմի օրերին 30 տարի առաջ ամեն օր մեր փողոցը փակած էր ու մեր փողոցով տանում էին զոհված տղաներին Ծիծեռնակաբերդ։ Ամեն օր, գրեթե ամեն օր մեր փողոցը փակ էր, մեր պատուհանները բաց էր, մենք կանգնած պատուհանների մոտ նայում էինք, լացում էինք ու մենք ջուր էինք դնում ու հեռախոս էինք դնում մեր պատուհանի մոտ, որտեղ մենք մոտիկ ենք ապրում։ Մարդիկ այ սենց փողոցով անցնում էին, ջուր էինք տալիս իրանց, վատանում էին մարդիկ, լիքն էր, տեղ չկար ասեղ գցելու։ Մարդիկ ուզում էին մեկին զանգեին, մի բան ասեին, մենք հեռախոսը այստեղից իջացնում էինք, իրանք զանգում էին անծանոթ մարդկանց։ Իրար օգնելով անում ենք։ Հիմա փառատոնը դա լավ է Հայաստանի համար։ Դա մեզ գինու փառատոնը ճանաչելի է դարձնում։ Անգլերեն լեզվով հոդված էի կարդում, 5 ամենատարածված գինիները, ամենահամեղ գինիները ու դրանց մեջ կար հայկականը։ Շատ անգամ արդեն իրանք հայկական գինին միշտ նշում են, Հայաստանը որպես գինու երկիր միշտ նշում են։ Ու դա աճում է, մեր մոտ դա ամեն օր աճում է։ Ու փոխանակ մենք դրանով ուրախանանք, ասում է 3 օր չեն կարա դիմանան։ Բա մենք ո՞նց ենք անում։ Ամեն տարի ապրիլի 24-ին ամբողջ կյանքը մենք դիմացել ենք։ Մեր մտքով չի անցել, որ ասենք, ստեղից հանեք, մեզ խանգարում է։ Մենք այդ օրը տեղ ենք գնում, մեքենայով ուզում ենք տեղ գնանք, կամ դուք այսքան գնում գալիս եք, մեզ խանգարում եք։ Երկրին պետք է, բոլորս դիմանում ենք, մի քանի օր կարանք դիմանանք։